Բարի երկու հարգարժան հայրենակիցներ, AMG-ի հեռուստականի եթերում դարձյալ 30 րոպեն է, և ես Արթուր Սահակյանս ողջունում եմ ձեզ Լոս Անջելեսից։ Այսօր ազգովի դարձյալ իրար շնորհավորեցինք, սակայն ժամեր անց արդեն բոլորը միմյանց զանգահարում են և խոսում մտահոգությունների մասին, բազմաթիվ, բազմապիսի լուրեր էին պատտվում և կասկածներ և մտահոգություններ, որ այս հաղթանակը մեկ քայլը ևս ժամանակավրեպ է, և պետք է սպասել մինչև մայիսի 8-ը, երբ որ տեղի կունենա ազգային ժողովի հատուկ նիստը, և այնտեղ պետք է ընտրվի վարչապետ, ինչպես գիտենք, հանրապետական խմբակցությունը հայտարարել է, որ այս անգամ կաջակցի միասնական թեկնածուին, սակայն այդպիսի հայտարարություն արել էին նաև առաջին անգամ, սակայն տեսանք ինչ եղավ, նրանք միաբերան, գրեթե միաբերան դեմ քվեարկեցին Նիկոլ Փաշինյանի թեկնածությունը, հիմա սպասում ենք ազգովի մայիսի 8-ին, բայց մինչ այդ հնչում են տարբեր մտահոգություններ։ Ինչ իրավիճակը և ինչ սցենարներ կարող են լինել, այսօր մենք զրուցում ենք Արցախյան ազատամարտի հրամանատար պարոն Վահան Բադասյանի հետ, ով հիմա ուղիղ կապի մեջ է ինձ հետ Երևանից։ Բարի լույս, պարոն Բադասյան, և շնորհակալություն, ես համոզված եմ, որ ամբողջ գիշեր հետևում եք իրադարձությունին, և ձեզ արթնացրեցինք հենց հիմա, շնորհակալություն դրա համար։ Բարև ձեզ, բարև բոլորին, բարև իմ հայ ժողովրդին։ Պարոն Բադասյան, նախ մինչև այդ տարբեր լուրերին անցնելը, ինչպես է գնահատում իրավիճակը այս վերջին զարգացումները։ Իրավիճակի մասին ասեմ հետևյալը, որ ի ուրախություն մեզ բոլորիս, ի փառս մեր հայ ժողովրդի, այսօր իսկապես ոչ միայն այսօր, այս վերջին 10 օրերի 20 օրվա մեջ ազգային զարթոնք է իսկական, և սա մեծ հզոր թափ ունի աշխարհում նախադեպը չունեցող մեր հայ ժողովրդի պորտկումն է, որ եկել է մեծ էներգիան, այս մեծ ժողովրդի այս մեծ էներգիան, ու իհարկե իր նախադրյալներ ունի, այստեղ այս էներգիայի մեջ տեսնում ենք մենք բոլորս, մենք մեր տարերից խորքում կործված պետականության վերականգնման էներգիան է այստեղ, ցեղասպանված մեր հայ ժողովրդի արժանապատվության վերականգնման էներգիան է, այստեղ կա նաև արցախյան շարժման 88 թվականին չավարտված մեր իրձերի ցանկության էներգիան, այստեղ կա մեր պատերազմի հաղթանակած, սակայն կապիտուլյացիայով չավարտված Ադրբեջանի հետ, և Բիշկեկում հայտարարակ պայմանագիր կնքած և նրանից հետո հաջորդած տարիների վայրագությունները, որ տեղի ունեցավ այս իշխանական դինաստիայի կողմից, այս պորտկման էներգիան կա այստեղ, ապրիլյան պատերազմի այս զոհերը, որ մենք ունեցանք, որ կարող էինք չունենալ, և այդ անհաջողությունների էներգիան կա, ազգային համախմար էներգիան, սաստնածրերի ապստամբության էներգիան կա այստեղ, և այստեղ մեր ամբողջ հայ ժողովրդի դրական բոլոր էներգիան եկավ, և այս մեր հրաշալի երիտասարդությունը կարողացավ իմի բերել, դուրս գալ փողոցները մեր պատանիները, երիտասարդները, և իսկապես պետք է նաև ի պատիվ Նիկոլ Փաշինյանի, որ կարողացավ գլխավորել այս շարժումը և դարձնել համաժողովրդական շարժման, որ ոչ միայն Հայաստանում է, այլ նաև ամբողջ համասկյուր, ամբողջ աշխարհում է, մանավանդ իհարկե ազատատենչ գլենդելը, որ ժողովուրդը մեր հետ միասին ամեն րոպե, ամեն պահ ես տեսնում էի, որ մեր հետ շնչում ենք բոլոր ցավերը, պրոբլեմները և դեպարը։ Եվ ձեր հարցին նաև անդրադառնա, որ մտահոգությունների իրոք կան, որովհետև ես միավետով ասել եմ, շատ եմ ասել, որ հանրապետականը իր իշխած օրերից հիմքում եղել են սուտը, կեղծիքը, խաբերությունը, թալանը և կեղեքումը, նրանք դեռ չեն ավարտվել, հոգեվարքի մեջ են, և բայց անխուսափելի է այլևս նրանք իշխանություն չունել Հայաստանում, միայն իրենք իրենց իրագետ սկերին են ուզում հավատան, արդեն իրենց սկերը չեն անցնում, և միանշանակ ավարտված է իրենց իշխանություն։ Եթե նույնիսկ մի հրաշքով վարչապետ նշանակվի հանրապետականը, նա հաջորդ օրը կամ նույն օրը կմերժվի հանրության կողմից, ինչպես մերժվեցին բոլոր մերժվածները, որ դուք տեսաք։ Պարոն Բադասյան, երբ որ ասում ենք իշխանություն չունի, ճիշտ է, այս ընթացքում հրաժարականներ են տվել տարբեր պաշտոնյաներ, երեկել Արմեն Ամիրյանը հրաժարական տվեց մշակույթի նախարար, բայց որևիցե ուժային ուղակի ղեկավար հրաժարական չի տվել,
da lini pașpanțan nacharar, vrenerkin gorței nacharar, vosticanapet, datahas, kânceacan comite, ai simt că bolul uja în volortă, de cartea asta e curhama carchi peste, da, ident zer cum e, e jorti mata moci, meci mata ocuțun, ca vor mi or ca oem da octa gorța, e for zgan, vor șarjume tu la nume, duca ai pisi mata ocuțun, te este numec. Voci, este zmenul paratel, Եթե զորենակ ասեմ դա, որովհետև դատարանները այլևս իշխանություն չունեն, իրանք հին ձևով չեն կարող լկտիատար տանել սուտու կեղծիքով այն դատարական պրոցեսները, որ տանում էին, որովհետև նրանք մնացել են իսկապես այդ տեսանկյունից անտեղ, որ քանի որ նրանց տերը տնօրինը դա միայն հանրապետական հենց ինքը Սերժ Սարգսյանն էր, որ նրանց պիտի թերադրեր, թե նրանք որ դատը, նույնիսկ քաղաքացիական հայցերը, ինչ ընթաց պետք է տային. Եվ որևէ ուժային կարուս չունի այդ լիազորությունները, որ իրենց զենքը հողեն ժողովրդի դեմ։ Պաշտպանության նախարարությունը իհարկե չպետք է հրաժարական տալ, որովհետև ամեն րոպե կարող է արտաքին վտանգ լինել, բայց ներքին հարցում նա չունի այն իշխանությունը, որ կարողանա բանակը հանել փողոցները ժողովրդի դեմ, տեսակ թե ինչպես բանակը Երևանում գտնվող ստորաբաժանումները միացան։ Սակայն այստեղ նորից և նորից մնում է միայն, ես ուղղակի բառերով ասում եմ, այն տականքները, որ դավաճանության են հասել արդեն վերջին օրը տեսակ, որ ազգային ժողովում ես արդեն մի հարցազրույց տվել եմ այդ մասին, նրանց ուղղակի դավաճանական արարքը, նրանց մեսիջները տեսակ, որ նրանք ամեն իրենց մեսիջներով, իրենց հարցապնդումներով մեսիջներ էին ուղարկում ուղղակի Ռուսաստանին, որ բոլորը կապել են խզել Հայաստանի հետ, մեսիջ ուղարկեցին մանավանդ Ադրբեջանի, որ Հայաստանի վիճակը շատ վատ է, շուտ հարձակվեք Հայաստանի վրա, Արցախի վրա հարձակվեք։ Այս էին ուզում ասեին նրանք իրենց հարձակումներով։ Եվ սա վերջը պետք է գա։ Երեք ինչ վերաբերում է երեկվա հրաժարականին Ամիրյանի, դա հենց այնպես չէր։ Երեք ամբողջ ժողովուրդը գնացին տուն առ տուն, տեսակ դուք երևի ուղի եթերներով, այնպես է երիտասարդությունը ինքնապուխ, առանց որևէ կենտրոնական կազմակերպումով, ապակենտրոն ձևով իրենք մտնում էին բակերը, տները, այն տեղը, որտեղ ապրում էին մեր լկտի հանրապետական իսկապես դավաճան պատգամավորները, եւ ճնշում գործադրեցին նրանց վրա, ծաղրեցին նրանց, առանց ուժ գործադրելու իհարկե, ինչպես որ շարժման ոգին է, որ ուժ չպետք է գործադրել։ Նույն ձևով հայտնի երկիչներ, դերասաններ մտան մշակույթի նախարարության շենքը եւ պահանջեցին Ամիրյանի հրաժարականը, որն է, որ իսկապես ենթարկվեց եւ հրաժարական տվեց։ Պարոն Բադասյան, տեխնիկական մեկ հարց, կարող եք մի քիչ թեքել։ Խնդրում եմ, մենք ուղիղ եթերում ենք, բայց մեր հեռուստայի տողները ներող կլինեն հակառակը։ Եվ մեկ հարց, շնորհակալություն։ Մեկ հարց, տեսեք, մեկ անգամ հանրապետականը խաբեց, նախորդ անգամ ասացին, եթե լինի միասնական թեկնածու, մենք անպայման կաջակցենք, չենք խանգարի, բայց փորձը ցույց տվեց, որ խանգարեցին, որ եւ դա պարզ է, ինչու, որովհետեւ որոշումը կայացնում են ոչ թե այդ պատգամավորները, ոչ թե ազգային ժողովում կամ խմբակցությունում, այլ այդ խմբակցությունից դուրս, եւ մենք տեսանք, լուրեր տարածվեցին, որ Ռոբերտ Քոչարյանը եւ Սերժ Սարգսյանն են որոշում կայացրել եւ 55 հոգի ուղղակի կատարեցին այդ որոշումը։ Հիմա որքանով երաշխիք կա, որ այս անգամ էլ նրանց ասածը ենթադրենք իրականություն կդառնա, այլ ոչ թե վերջին պահին կարող են ասենք Քոչարյան եւ Սարգսյան այդ տանդեմը մեկ այլ որոշում կայացնել եւ նրանց փաստի առաջ կանգնեցնել եւ ամբողջ ազգին։ Նայեք, տեսեք ինչ հետաքրքիր երևույթ է ստացվել, սա հրաշալի ուղղակի երևույթ է, որ ազգի համար, որ գիտեք, ինչպես գիտեք, Ռոբերտ Քոչարյանը, այո, խավորի պես կալված է բոլորի դիպուկում, ինչու, բոլորը գտնվում են, հարցն առնում է, որ բոլորը գտնվում են մեկ նավի մեջ, մեկ խորտակող նավի մեջ են գտնվում, և այդ նավի մեջ գտնվողները, տեսեք, բոլորը գործածված են այս տասնյակ տարիների ընթացքում, երկրի ժողովրդի թալանն է, Հայաստանը, Սովետական Հայաստանը ունել հզոր սոցիալ-դեմոկրատական բանավորում, հզոր պոտենցիալ արտոնաբերական և արտոնաբերական ինքը հենց գենետիկայի մեջ էր այդ,
dinamica ei meci, at zor potențialul, at pure, da, bolorul talaneții, eva talanaz nere, ai sor ișfumen la ai sor, eva amboș talana, ierkri înderca, voskin, molibdena, pahinze, am energetic ahpuneri, talaniți, goiațați, rămânat gumarele, tot numai at mahtanțe. Gune, of, Los Angeles, nere pe timana, Robert Cociana, Vercelez Aprumer, Hentzer, Pochkin, Zer Meci, ինչպեսի շքեղ հապարանքն էին գայտը ես այդ տեղերած ժամանակ քաղաքացի եմ լսել ժողովրդից եմ լսել եւ ինքը այդ միլիարդները որ հայտարարված որ ասում են որ ինքը գողացել ինքը չի հերքել երբեք որ գողացել է որ ինքը հայտարարված այդպիսի գումարներ ունի որտեղից մնա դա գողացել է ասինքն ինքը սպասում է որ պետք է հատուցում լինի պետք է ժողովուրդը պետքի պահանջի նոր իշխանությունները պետք է օրենքով սահմանված կարգով ոչ թե վենդետայի ձևով այլ Որենքով սանողոս կարգով պետք է գոնը հետ վերադարձնանակ գումարները և պատասխանդության կան չեն դրանց։ Այլապես անհնար է հետագա արդարության գոյության պահպանումը։ Եվ բոլորը մեկ առ մեկ պետք է պատասխան տան, և այս տեսակետից բոլորը մեկ նավի մեջ են։ Իսկ տեսնում եք, այդ 55 պատգամավորները թե հալանի մասնակից են, և թե մասնակից են այն օրենքների ստորագրմանը, որը մեր երկիրը տարել է ինքնիշխանության կորստի կամ կաշառակերության և կոռուպցիայի փողերի լվացման սնող օրենքներ են իրենք ընդունել, հա, և այս տեսակետից նրանք խիստ մտահոգված են իրենց ապագայով և մինչև վերջին կաթիլը արդեն ինչպես ասում են պետք է պայքարեն, մինչև վերջ, սակայն ասեմ ձեզ, որ դա անհնար է, հապը և հզորությունը այնքան մեծ է, ռեսուրսը, շարժման այնքան հզոր և մեծ է, որ մարդ պետք է պարզապես և ֆիզիկապես և քաղաքականապես կույտ լինի, որ չնկատի դա, որ եթե նույնիսկ այդ 55 հոգի նորից ամսի 8-ին ժողովրդի ձայնը, ապա միևնույն է, էլի նույն ձևով այս մեծ էներգիայով մենք դուրս կմղենք այդ մնացած շենքերից, ինչ է նշանակում սահմանադրական ճանապարհ։ Սա սահմանադրական ճանապարհի լուծման մի խնդիր է իհարկե, բայց ինչ է նշանակում սահմանադրական ճանապարհ, երբ որ այս ժողովրդի պորտկում ու հեղափոխությունը հենց պատճառը մեկը սահմանադրությունն է գոյություն ունեցել, և բոլոր երկրներում հեղափոխությունը անում են վատ սահմանադրության պատճառով ընդհանրապես, և հեղափոխությունը դա նշանակում է անտեսում և նոր իշխանություն, նոր օրենքներ, նոր սահմանադրություն, մայր օրենքը պետք է փոխվի, որտեղ այս մայր օրենքը տեսեք այնքան կոռումպացված, այնքան ազնավորված է, որ կարծես թե մեկ անձի համար է, և համոզվեցիք, որ սա մեկ անձի համար է, այս սահմանադրությունը կեղծիքով ընդունվեց, այս սահմանադրությանը մենք պարտավոր ենք չի ենթարկվել, և իրավունք ունենք չի ենթարկվելու, և տեսեք երեք Գյումրիում ինչ տեղի ունեցավ, չգիտեմ դուք իմացաք թե չէ, Գյումրիում ժողովուրդը, երիտասարդությունը, շրջապատեցին տարանը և կոչ արեցին գույքին ձեռք չտան, որևէ մի նույնիսկ որևէ մի բանի ձեռք չտան, առանց ձերտալու հանեցին և դուր շպրտեցին այնտեղից բոլոր այն ընդդիմացողներին, ովքեր որ չէին ուզում, ուրեմն ենթարկվել և ցույցի գործադուլի դուրս կա, տոտալ գործադուլի դուրս կա։ Այս ճանապարհն էլ կա, որ էլի դարձյալ առանց ուժի կիրառելու, առանց բռնություն գործադրելու, սակայն ճշմարիտ այս ձևն էլ ընդունված և այս ձևը կա, այս ռեսուրսը շատ հզոր է, ունենք պարզապես մենք ուզում ենք, որ գոյություն ունեցած թեկուզ կեղծված սահմանադրության ձևով անցում լինի իշխանության, իշխանապոխանակության անցում լինի առանց ցնցումների։ Պարոն Բադասյան, համոզված եմ, ես նույնպես իրավաբան չեմ, դուք նույնպես, բայց օրինակ այսպիսի մտահոգություն կար, եթե իսկապես հանրապետականներն ուզում են, որպիսի ընդառաջեն ժողովրդին և ընտրեն Նիկոլ Փաշինյան որպես վարչապետ, դա կարող էին անել արտահերթ նիստով, ենթադրենք ոչ թե թողել ամսի 8-ին, այլ թեկուզ այսօր կամ վաղը, դա ինչպես եք մեկնաբանում, արդյոք եթե դա հնարավոր էր, արդյոք ժամանակ չեն շահում հանրապետականները կամ իրենց տերերը, դրանով իսկ փորձելով այլ հարցեր լուծել, այսինքն ինչ-որ դավեր նյութել կամ խաղ։ Հանրապետականները հիմա մի հույս ունեն և նրանց այսպես ասած դասատուները մի հույս են պահում, ժամանակ շահել, ժամանակի վրա որպեսզի շարժումը մարի, որովհետև նախորդ բոլոր հետընտրական շարժումները, որ եղել էին ըմբոստությունները, որ կային ժողովրդի ընդվզումը, հետընտրական պայքարի արդյունք էր, սակայն իրենք նորից եմ ասում, ու իրեն և չեն տեսնում, և չեն իմանում, այս
voște este dracam pai care sau voște îndvăzume e jamana ca vor cam voleve jogovorti voleve masi aspin că cam ki arta aiduțiune al ambos hai jogovorti șarjum mesa vor anspare vor resurse șap mețe e vor marman și gna aincan jamanak miche încă jogovorte ce amozvi vor încă ahtele e bir ahtanalcă zevakerpvats e Amsi, toh lini, toh da amsi ute, gnașuni. Bari, dacă vă lăgam, te sacri din toh da amsi ute, vor pezi inec desne, vor amsi iotin, camutin, inșpisi, hot, sangvate, havacvelu, ievcioșelu, ienț vara. Ierec ce araciore, havacvele, nisti ore, havacvat, jolurti, canacuțiune, moderapez, iercu, halu, hazare. Ierec, ierec oian, havacvat, marcas tivă, 250.000-ից ավելի էր, արդեն նույնիսկ չենք կարող անում հաշվել, որովհետև հրապարակում կանգնելու տեղ չկար մարդկանց հոս բազմության պատճառով և հարակից բոլոր փողոցները, Ամիրյան փողոցը, Շահումյան փողոցը, Աբովյան փողոցը, Նալբադյան փողոցը, բոլոր փողոցները հակված և հյուսային փողոցան միջև մարդիկ լեպլեցուն էին, մահիքները քաշվել քառակուսի մետրով Դե քանի մարդ կարող էր այնտեղ։ Այո, այո։ Բարոն Բաբայան, մի քանի անսպար է։ Այո։ Անսպար է, ռեսուրսը անսպար է եւ կհերիքի եւ ժամանակի չի մարեց, հա։ Ինչպես որ Արցախյան շարժումը տարիներ չմարեց։ Այո։ Խարխլեց բլուզը սովետական միությունը։ Մի քանի այսպես լուրեր էին տարածված այսօր ամբողջ օրվա ընթացքում չեմ այսպես գիտեմ շատ դեզինֆորմացիաներ կան այսօրին, բայց այնուամենայնիվ Մարդիկ մտահոգված էին եւ նույնիսկ ես եւ հեռախոսը զանգել եմ ընդունել տասնյակ եւ նաեւ Facebook-ով այսպիսի լուրեր էին տարածվում որ Ռոբերտ Քոչարյանն է պատրաստում օգտվել այս առիթից եւ կարող են այսպիսի մի խաղ կազմակերպել ժողովրդի գլխին եւ դարձնել իրեն վարչապետ կամ մեկ ուրիշը դա արդյոք հնարավոր է ժողովուրդ ջան դա իրոք այսօր Թեորետիկ տեսակետից տեսականորեն հնարավոր է հավաքվեն բոլոր հանրապետականները եւ ընտրեն ցանկացած վարշապետի, ցանկացած թեկնածուի եւ առաջադրեն իրենք եւ ընտրեն։ Նա դա կարող է ընտրել նաեւ Սերժ Սարգսյան։ Ինչ մեկ իրենց չի արգելում եւ քորումը հերիքում է։ Բայց դու հիմա այն պատասխանել, արդյոք կարող է նա աշխատել եւ այդ վարշապետը իշխանություն կունենա արդյոք։ Ով բացի ժողովրդի թեկնածուից ով ընտրեց նա իսկեն մի նույն օրը և նա ոչ մի պահ, ոչ մի ռոպե իշխանություն չի ունենա, դա անկարելի է և անհնար է։ Այո, ևս մեկ հարց, այսօր ևս այդպիսի լուրեր են տարածվել, որ Արցախից ինչ-որ սպեցնազ Եվ այն այսպես գումարտակը եկել Երևան եւ պատրաստվում են գործողություններ, ասենք նույնիսկ խոսում էին Նիկոլ Փաշինյանին առևանգելու մասին։ Ես գիտեմ, որ դարձյալ շատ դեզինֆորմացիա կա, միգուցե հատուկ է դարվում, որպեսզի ժողովրդի մեջ վախ գծվի կամ ինչ-որ պարակտում եւ այլն, բայց Արցախի կողմից միջամտություն կա այդպիսի բան, թեկուզ եւ ոչ հայկական, ասենք կարող են ռուսական եւ այլն։ Արցախի իշխանության կարծում եմ խոհեմությունը այդքան չի պակասել, որ նրանք ուղարկեն մեկ կամ երկու գումարտակ, եթե նույնիսկ Արցախի ոստիկանությունը մի քանի հարյուր հոգի է, նրանք եթե նույնիսկ այդ բոլոր ոստիկաններն ուղարկեն կամ ինչ-որ եթե նույնիսկ ինչ-որ մի նախարդական հայտիկով կարողանան ուղարկել մի քանի հազար հոգի անգամ, եթե չկարողացավ 30,000 հայկական Հայաստանի ոստիկանությունը, 30,000-ը, այդ իմիջիալույթը 30,000-ը բյուջեի վրա ծանրացրած, հենց պահել են միշտ իրենց իշխանությունը պահպանելու համար, տեսակ ոստիկանների վայրագությունները առաջի օրերին, բայց հիմա հայտնի է, թե ոստիկանապետը ինչ հրաման է ազդ, ինչ ուրեմն կոչ է արել, որ իր քաղաքական գործառույթներին չի մասնակցում, ինչու դա արեց, որովհետև ոստիկանները հրաժարվեցին մասնակցելու։ Հիմա Արցախից եկած մի խումբ ոստիկաներ ինչ կարող են փոխել, ինչպիսի դեր կարող են փոխել։ Սա հոնորից, ինչպես Սերժ Սարգսյանը ասում է, հիմա կրկնեմ իր խոսքերը։ Ու մենք փորձ ունենք արդեն, մարտի 1-ին ցույց չենք տալու, որ սարկվի այս ժողովրդի գլխին։ Դեռ մարտի 1-ը պետք է քննվի, չէ՞, որովհետև հենց Սերժ Սարգսյանը ինքը վիզա արա, որ մարտի 1-ը ինքն է նաև մասնակցել։
Եվ մենք նորից մարտի 1-ով չենք սարքելու, այսինքն լահան հնարավոր է, եթե նորից Արցախից ինչ-որ հրաշքով մի քանի հազար մարդ էլ գա, նրանք կլուծվեն, կզուլվեն այդ մի քանի տասնյակ հազար Հայաստանում գտնվող ոստիկանների ուրեմն կողմից. Խոսք կա նաև, որ կարող են ինչ-որ բանակը մտցնել ստորաբաժանները, բայց ժողովուրդը, բանակը մեր զինվորներն են, մեր որդիներն են, մեր եղբայրներն են, նրանք բոլորն են մեր հետ են. Եվ նրանք բոլորն են սրտատրով սպասում են այս իշխանությունների ավարտին, որովհետև հենց բանակի վերաբերյալ այնպիսի օրենքներ ունեն, որ իրենք մշակած, հրատարակած, ուժի մեջ մտած, որ դա ուղղակի իրենց շահերից չի փոխում, որը օրինակ վերջերս սպայերների պաշտոնաթող սպաներին ոչ թե բնակարան պիտի դա տան, որ նախկինում տալիս են օրենքի համաձայն, այլ բոլոր սպաներին հիպոթեք վարկով են տալիս բնակարան, որը ամբողջ կյանքում աստորեն սպան պետք է և թե ծառայի կյանք վտանգի տակ դնելով, և թե պետք է տքնի միջերեշ, որ կարողանա հիպոթեքով վճարի այն ծանր գումարները, որ դրված են նույնիսկ ֆնաժեքից մի քանի անգամ գերազանցող բնակարանների գների վրա. Դուք հասկանում եք ինչ է կատարվում, սա մի օրինակ ասեցի, ինչ է կատարվում իսկապես Հայաստանում, անհնար է, որ որևէ մի ուժային կառույց, որևէ մեկ մարդ, որ աջակցի այս անցավոր, հրեշավոր իշխանություններին. Եվ ուզում եմ նաև ձեզ հիշեցնեմ բոլոր հեքիաթների, հրեշտերի մասին, ես այս տարի լրանում եմ 50 տարին, ես նոր եմ հասկանում, թե ինչու ամբողջ հայկական հեքիաթների մեջ և ժողովուրդների հեքիաթների մեջ հրեշը լինում, վիշապը հրեշը լինում 3-ից 7, 10-15 գլխանի. Այս պարագայում ես հասկացա, որ ինչու է հեքիաթների մեջ վիշապը բազմագլխանի. Տեսեք, մենք հերթով մեր ժողովուրդը կտրում և տեղը աղ է ցանում հրեշի բոլոր գլուխները. Թող Ռոբերտ Քոչյանը լինի հրեշի այդ մեկ գլուխը, գլուխներից մեկը. Այն էլ կկտրենք. Մեր սուրը կտրուկ է, կամքը հաստատ է, վիշապը պետք է ոչնչացվի։ Ձեր խոսքից հասկացա, որ այսօր այդ քաղաքական նախկին իշխանությունները, ես արդեն նախկին եմ ասում, թեև դեֆակտո իրենք այսօր իշխանության են, արդեն գլուխը Ռոբերտ Քոչյանն է, այսինքն նա է ղեկավարում ամբողջ պրոցեսը։ Չունեն իշխանություն, դեֆակտո աթոռի վրա են։ Այդ ինտրիգները նա է ղեկավարում, Ռոբերտ Քոչյանն, թե նրանք միասին են, ովքեր են ղեկավարները։ Միանշանակ ես կարող եմ ենթադրել, որ այո, նա է ղեկավարում, որովհետև նա ինքը ցեյտնոտի մեջ է, ինքը հոգեվարքի մեջ է, որովհետև ինքը պետք է գիտի, որ պիտի պատասխան տա և ամեն ինչ անում է, որպեսզի բոլորին ինքը անդած զգուշացնում է, որ նավի մեջ ենք, որ պետք է պայքարենք մինչև վերջ, տեսնենք ինչ է դուրս գալիս։ Եվ բոլորն էլ հույս ունեն, որ պետք է շարժումը մարի, ինքը նաև հույս ունի իհարկե Ռուսաստանի աջակցությունը, չգիտեմ ինչով, երևի թե պետք է Ռուսաստանից զորք պահանջի, որ մտցնի ժողովրդին կոտորի կամ ինչ-որ մի բան, բայց տեսեք Ռուսաստանը համեստորեն և միանշանակ ես կասեի, որ այս վերջին 250 տարվա մեջ առաջին անգամ փորձեց եղբայրություն անել մեր ժողովրդի հետ, հայ ժողովրդի հետ եղբայրություն արեց իսկական, պետք է մենք դա դրական գնահատենք, որովհետև նա ասաց, որ դա միանշանակ և երեկել Պուտինը, ասենք Պուտինի անունից հայտարարեցին, որ Հայաստանի ներքին գործն է դա միայն։ Իսկ Սերժ Սարգսյանի դերը որն է, նա չի խառնվում, այսինքն նա հանձնվել է վերջնականապես ձեր կարծիքով ղեկավարում եք ուսակցությունը։ Սա խապկանք է, նոր, սա խապկանք է, որ ինքը հրաժարական տվեց, տեսեք, ասավ ձեր ուզածը Սերժի հրաժարականն, հրաժարականը տվեց, վերջացավ, գնացեք տները։ Եվ մենք արդեն ասում են, բան ունենք, դասեր ունենք արդեն, գիտենք, որ տեսնում ենք ժողովրդի կանգնել է, մենք արդեն դասեր ունենք, և այդ դասերից ելնելով, մենք արդեն կգնանք դեպի պայծառ ապագան և ապահով Հայաստան։ Այո։ Պարոն Բադասյան, և վերջում, գիտեք, Սփյուռքն էլ այս օրերին զարթոնք է ապրում, հատկապես այստեղ շատ զգալի է, բազմաթիվ, ասենք, այսպես բսկտված, խառնված վիճակներ արդեն վերականգնել, մարդիկ նույնիսկ կարոտում են հանրահավաքներին, որովհետև իրար են կարոտում, այսպես ասենք. Ամեն դեպքում այսօր Սփյուռքը քայլեր է ձեռնարկում, մեզանում ասեմ, որ ստորագրահավաք է տարածված, որով պահանջում է Միացյալ Նահանգների կառավարությունից արգելափակել բոլոր այդ 55 պատգամավորների և նրանց ընտանիքների մուտքը Միացյալ Նահանգներ, և եթե կան արդեն մարդիկ, որ այստեղ են, ուղղակի իրանց արտաքսել երկրից, որպես ռեժիմի
համակատարներ, անցակիցներ, այսպես ասած. Բացի դրանից, ինչ կարող է անել Սփյուռքը այս օրերին, որպեսզի այդ հաղթանակը, այդ Թավշյա հեղափոխությունը ավարտին հասցնի։ Այո, իհարկե, ես ողջունում եմ ձեր այդ նախաձեռնությունը, դա շատ կարևոր է արդարության հաստատման, վերահաստատման, որովհետև այդպես չի, թե նրանք պարզապես հանձնեն իշխանությունը, հենց այնպես գնամտաները և մենք սկսենք դեռ չենք էլ իմանում, թե ինչ օին են դրել գանձարանի, պետական գանձարանի գլխին, չէ, ինչ գումարները այնտեղ կան, թե հանել տարել են, ինչպես Յանուկովիչը արեց, դատարկեց ամբողջ բյուջեն Ուկրաինայում, մենք դեռ չգիտենք ինչ են արել, և դա շատ կարևոր է, ես ողջունում եմ այդ քայլը, նրանք Ռուսաստան կփախնեն, թե Ամերիկա կփախչեն, թե որ կողմը կփախչեն, պետք է Սփյուռքը հետամուտի ամեն ձևով նման օրինական ճանապարհներով, միջազգային օրենքների ճանապարհներով անպայման նրանց մուտքը արգելել կամ հետ վերադարձնել նրանց, որպեսզի նրանք պատասխանատվության ենթարկվեն, որպեսզի նրանք գողացածները դնեն գոնե իր տեղը, բայց ի դրանից ես հավատացած եմ, որ Հայաստանի նոր իշխանությունները այնպիսի քաղաքականություն կվարեն, որ ընդունելի կլինի միջազգային համայնության կողմից և ուրեմն հետախուզման Ինտերպոլի միջոցով նրանց նաև կարելի է բերման ենթարկել, որ ուր են փախչելու նրանք, հոտի եզերքից դուրս չեն գալու։ Եվ բացի դրանից իհարկե կարևոր է նաև, որ Սփյուռքը իր մեջ ուժ գտնի, սփյուռքահայերը ամեն մեկ անհատականապես ուժ գտնեն, ովքեր որ հնարավորություն ունեն վերադառնան Հայաստան, հայրենիք վերադառնան կամ հայրենիք կան ապրելու այստեղ, աշխատելու, մենք պետք է այնպիսի պայմաններ ստեղծենք և Սփյուռքին ներգրավենք հայրենիքի բոլոր միջոցառումներին, դա լինի իշխանության կերտման մեջ ընտրություններում, դա լինի ընտրությունների ձևավորման, օրենքների ձևավորման, ուրեմն ազատ շուկայական, շուկայի ազատականացման, որ բոլորը իրավունք ունենան ներդնելու, որ բոլորը իրավունք ունենան գալու այստեղ և այն բոլոր անարդարությունները, որ գոյությունն էր, երբ որ նախկինում Սփյուռքի մոտ կողմից կար պատրաստակամություն ներդնելու, սակայն կիսվում էին նրանց հետ, չէ, այստեղ վայն իշխանավորները, պետք է դա բացառենք և պետք է մենք մերժենք այդ ամենը, վատը, և Սփյուռքը պետք է ներգրավենք հենց այս հարցով, որ հայրենադարձություն կազմակերպենք, որ երկիրը հզորացնենք, որովհետև հզոր երկիրը, հզոր հայրենիքն է միայն այն գրավականը, որ ամեն մարդ Սփյուռքի որ հատվածում լինի, իրեն արժանապատիվ զգա, իմանա, որ ինքը ունի հզոր հայրենիք և այդ լավ արդար հզոր հայրենիքի քաղաքացին է նաև ինքը։ Եվ պարոն Բադասյան, շատ շնորհակալություն զրույցի համար, այդ աշխիր զրույցի համար, հուսով ենք առաջիկայում եւս մենք առիթ կունենանք ձեզ հետ զրուցելու և նաև հատկապես նշելու վերջնական հաղթանակը, որը սկիզբն է Նոր Հայաստան կերտելու իհարկե։ Բոլորիս աչքերովիս, բոլորիս հաջողություն և բոլորիս շնորհակալություն, շնորհակալություն։ Սիրելի բարեկամներ, ձեզ նույնպես շնորհակալություն, հիշեցնեմ այդ դիմումագիրը Միացյալ Նահանգների կառավարության ուղղված արգելափակել 55 պատգամավորների մուտքը Միացյալ Նահանգներ շրջում է ինտերնետում և դուք կարող եք այնտեղ change.org-ում ստորագրել և ասեմ մնացեք մեր եթերում, որովհետև քիչ անց ուղիղ եթերում ձեզ հետ կխոսի և իր վերլուծությունը կներկայացնի Արմեն Բարսեղյանը իր տեսակետ հաղորդաշարով, իսկ ես հրաժեշտ եմ տալիս մինչև վաղը առաջին։